Ужас и нарухи сенчорства гани маисти инни, а работян жамы йод нан скоросун рокеин, сан архиван дутян хедеванков и терхан гяв, аминайн хайот сайрагун патриарх, екатурикос, тиарен, геворг ветерорт, хайренасер, еметагорц хайрапеда. Уган чумен, ичмятни майрта чари зангера, сыковору туртум, гужело бехатарри маха, ичмятин. Հայ ճարտարապետության հնագույն ու չքնախ գոթողներից մեկը, այս խոյակների, գամարների, սրբատաշ ամեն մի քարի մեջ մարնավորված է շինարար ժողովրդի ստեղծագործական հանճարը, այստեղ, այս գամարների տակ, մեր մեծ նախնիկը դողդոջ ձեռքերով մագաղաթին են հանձնել մեր պատմության բազմաթիվ էջերը, կտակելով սերունդներին սիրել հայրենի հողը, հայ պետականությունը և հայ մշակույթը. Արարատյան դաշտի գրգում դարեր շարունակ կամգուն է մնացել է Չմիածինը, որպես լուր վկա հայ ժողովրդի տառապանքին, նրա հերոսամարտերին, նրա պայքարին և մակարումներին, նրա մտքի խոյանքին։ Մենավոր, տրտում այրվող այս կերոնը, այդ թախծի մարմնացումն է կարծես, որ անկես մորենու նման այրվում է լուր, արտասվում է հայրենասեր հայրապետի դագաղի վրա։ Գալիս են ահա մոտիկ տեհերավոր վայրերից մեծագործ հայրապետի բարեկամներն ու աղոթակիցները, բաժանելու Էջմիածնի միաբանության մեծ վիշտը և մատուցելու իրենց հարգանքի վերջին պարտքը հայ եկեղեցու մեծ երախտավորին, հայրենիքին նվիրված քաղաքացուն։ Եվ ամենից առաջ գալիս է ռուս մեծ ժողովրդի և ռուս ուղափար եկեղեցու պատգամավորությունը նախագահությամբ արքիեպիսկոպոս Պիտիրիմի։ Հազարավոր կիլոմետրեր անցնելով գալիս է նահաս Սփյուռքի ներկայացուցիչները։ Հարումինա հայ թեմի պատգամավորությունը նախագահությամբ Վզգեն եպիսկոպոսի։ Հայրենական միայն ինքնաթիռ բերում է Մեծիտան Կիլիկիո Երուսաղեմի պատրիարքության և հյուսիսային ու հարավային ամերիկաների պատգամավորներին։ Ահա Մեծիտան Կիլիկիո կաթողիկոսական տեղապա Խաթ արքիեպիսկոպոս Աչապահյանը, Մամպրե Տիրան արքիեպիսկոպոսները, Սիոն Դերենիկ եպիսկոպոսները, Շավարշ, Հայկազուն, Հայրիկ, Գնել և Շահե վարդապետները, աշխարհական պատգամավորները։ Նրանցի շատերը առաջին անգամ են լինում մայր հայրենիքում, և հուզիչ է այդ, երկար տարիների պանդխտությունից հետո լինել մայր երկրում, շնչել նրա կենարար օդը։ Հանրանց իկնաշարժերը սուրում են վերածնված մեր հայրենիքի քաղաքամայր Երևանի գեղեցիկ պողոտաներով, որոնք երիզված են վարդագույն շենքերով։ Հայ ժողովուրդ այսօր իր ստեղծագործ աշխատանքով կյանքը դարձնում է անսահման բարիքների միանսպար աղբյուր։ Ահա Լենինի հրապարակը։ Հայ ժողովրդի շինարարական հանճարը սովետական պայմաններում նոր թափ, նոր ուժ և նոր լիցք է ստացել։ Ինքնաշարժերը սուրում են Ռազդանի հաղթանակի կամրջի վրայով դեպի Սուրբ Էջմիածին։ Ահա Էջմիածինը, Գևորգյան ջեմարան, ուր սովորել են երջանկահիշատակ Գևորգ 6-րդ վեհապար հայրապետը, Մեծիտան Կիլիկիո հանգուցյալ Գարեգին Հովսեփյան կաթողիկոսները։
Ahayev echmetsni patmakan u daravor banka. Maisi ksanhingne. Banka shorjapada votsvatse burun basmucham. Yerekoye. Vyaharani tsakhkazar dahlichits lospumen hokihangistyan sartaruch agutknernu yerkera. Vyahapari dagala dursebergu vyaharani. Այն շրջապատել է նրա անդրանիկ եպիսկոպոս, վարդապետ, սարգավակ աշակերտները։ Վեհարանից միջև մայր տաճար կատարվում է լրիվ եկեղեցական առավելություն։ Դագաղը ձերքերի վրա բարձրած Դանում են մարդկային նեղ պարիսների միջով դեպի մայր տաճար։ Ձերքերի վրա սուրբ մասունքի նման գուրգուրանքով և երկյուղացությամբ վեհապարի դագաղը մտնում է մայր տաճար։ Մայիսի 27-ը։ Մայր տաճարում սկսվել է սուրբ պատարակը։ Մայանի քարազան մեծ պատարակը կատարում է հարյուր հոգուց բաղկացած երգչախումբը։ Պատարակում է Մեծիտան Կիրիկո կաթողիկոսական դեղապահ, ամենապատիվ Յարն Հատ արքեպիսկոպոսը։ Դեղապարի թաղման արարողությանը մասնակցում են 12 եպիսկոպոս, շուրջ 15 վարդապետ և աբեղա, 50-ից ավելի քահանա և սարգավակ։ Թաղման արարողությանը ներկա է նաև հայ մեծանուն բանաստեղծ Ավետիք Իսահակյանը։
Թաղման արարողության ներկայն սովետական միության կառավարությանը կից քրոնական դավանանքների խորհրդի նախագահ Իվան Պալյանսկին, հայկական կառավարության կից հայ եկեղեցու գործերի խորհրդի նախագահ Հրաչյա Գրիգորյանը. Վեհապարի վերջին օձումը կատարում է գերագույն հոգևոր խորհրդի նախագահող անդամ գերաշնոր Տեր Վահան արքեպիսկոպոս Կոստանյանը։ Գաղը նորից ու սերիբրայ է, դուրս է բերվում տաճարից։ Բակում սկակիր հավատացյալների բազմությունն է հավաքվել։ Վեհապարը դագաղի մեջ վերջին անգամ անցնում է այն սիրելի վայրով, որտեղ նա ապրել է, մտածել, գործել ու ապոթել։ Մինչև վերջին կայանը եկեղեցական պատկառանքով,
հավատովու երկյուղացությամբ կատարվում է թաղման սրբազան կարգը։ Գաղը գերեզմանի եզրին է արդեն, կամ գյարնում եկեղեցական թափորը, գրչին հանգրվանն է արդեն, դագաղի վրա սրտարուչ խոսք են ասում ռուս ուղափար եկեղեցու պատվիրագության նախագահ արքեպիսկոպոս Պիտիրիմը, վրացական պատգամավորության նախագահ Դիմիտրի եպիսկոպոսը. Ուզիչ դամբանական են ասում Հյուսիսային Ամերիկայի առաջնորդական տեղապահ Մանֆրե արքեպիսկոպոս Գալֆայանը, Հարավ Ամերիկյան թեմի կաթողիկոսական նվիրակ Սիոն եպիսկոպոս Մանուկյանը, Ռումինահայ թեմի առաջնորդ Վազգեն եպիսկոպոս Բալջյանը, Երուսաղեմի Կարականի հուզիչ մեղետուտակ դագաղը գերեզման է իչնում։ Հադրժական լրության մեջ կարտես լսվում է վեհապարի սրտարուչ ու մշտական կտարը։ Հայը բացի սովետական Հայաստանից չունի այլ հայրենիք։ Հայը Հայաստանից դուրս չունի այլ հաստատուն կրվան, բայց եթե մայր հայրենիքը հայ եկեղեցին և նրան գլխավորող ամենայն հայոց հայրապետությունը, Սուրբ Էջմիածինը հայրապետական աթոռով։ Մայր տաճարի հարավային կողմում զանգակատան պատիտակ մեծ հայրենասեր ներսես աշտարակցու և հավետ անմոռանալի մեծանուն Խրիմյան կաթողիկոսի դամբարանների կողքին գտնվում է մեր օրերի մեծագործ հայրապետ, հայրենասեր Գևորգ Զեի, ամենայն հայոց կաթողիկոսի հարմ դամբարանը։